մի հարց, մի թեմա, որին ես ուզում եի անդրադառնալ, զարմացա, որ այդ հարցը այսօր չտվեցիք, բայց ես անդրադառնամ էլի այդ թեմային։ Խոսքը վերաբերվում է այն վիճակին, երբ անձրևից հետո քաղաքում տենց որոշակի խնդիրներ են առաջանում, մեղմ ասած։ Դրա մասին պարբերաբար խոսել ենք, թե գործակարգավարական խորհրդակցությունների ժամանակ, թե ավականու նիստերի ժամանակ։ Հիմա ասեմ, այդ ուղղությամբ շատ են հարցնում, էլի, օրինակ, բա դուք ինչ եք անում, բա դուք ինչ եք անում։ Հիմա ասեմ, էլի, ինչ ենք անում։ Օրինակ, 23 եւ 24 թվականների ընթացքում մեծ ծավալի կոյուղատար ցանցի կառուցման աշխատանքներ ենք իրականացրել վայրերում, որտեղ առհասարակ կոյուղատար ցանց չի եղել։ Ինչ ենք նախատեսել մեր հետագա անելիքների մեջ կոմունալ տնտեսության ոլորտում, մասնավորապես 83 հասցեներում, որը իրանից ենթադրում է շուրջ 90 կիլոմետր երկարությամբ տարածք, իրականացնելու ենք չկոյուղացված թաղամասերի եւ գործող կոյուղատար համակարգ ունեցող, բայց արդեն հնամաշ եւ խիստ վերանորոգման եւ կառուցման աշխատանքների կարիք ունեցող փողոցներում, մասնավորապես արդեն կարող եմ նշել, որ 22 հասցեներում նախագծանախահաշվային փաստաթղթերը կազմվել են, որոնցից 8-ի մասով արդեն պայմանագրերը կնքված են եւ առաջիկայում կսկսվեն իրականացվել աշխատանքները։ Նշածս 22 հասցեներից բացի նաև 51 հասցեներում իրականացրել ենք նախագծանախահաշվային փաստաթղթերի կազմման աշխատանքներ եւ ֆինանսական միջոցներ առկայության դեպքում նշված աշխատանքները եւս կմեկնարկեն։ Սրան զուգահեռաբար էլ արդեն եւս 30 նոր հասցեներում իրականացնում ենք ուսումնասիրության աշխատանքներ, որպեսզի ամբողջ նախագծանախահաշվային փաստաթղթերը երբ որ պատրաստ լինեն, դրանք եւս կարողանանք դնենք մրցույթի եւ իրականացնենք այդ աշխատանքները։ Սրանով մենք լուծում ենք մի քանի խնդիր։ Նախ, ինչպես նշեցի, այն վայրերում, որտեղ որ առհասարակ կոյուղատար համակարգ չկա, մենք կունենանք այդ կոյուղատար համակարգը։ Ի դեպ նշեմ, որ նշված հասցեներում, որտեղ առհասարակ կոյուղատար համակարգ չկա, խոսքը վերաբերվում է շուրջ 12,000 մարդու, այսինքն շուրջ 12,000 մարդ հետագայում նշված հարցերը կարգավորելուց հետո արդեն կունենան կոյուղատար համակարգ եւ կարծում եմ, որ նման աշխատանքները Երևանի քաղաքապետարանի կողմից, որ իրականացվում են, որոշակի առումով կմեղմեն այն իրավիճակը, ինչը դեռևս ԽՍՀՄ տարիների ժամանակ կառուցված նշված համակարգը, քանի որ իրան որոշակի առումով արդեն սպառել է եւ հնամաշ է, գնալով այդ մասով մենք փորձենք որոշակի իրավիճակը մեղմենք մեր միջոցների հաշվին, ինչպես նաև կառավարության, մեր այլ գործընկերների, բնականաբար Վիոլա ջուր ընկերությունը իր ներդրումները կանի, որպեսզի իրավիճակը գնալով Երևան քաղաքում ավելի պատշաճ լինի։ Բայց միևնույն ժամանակ ուզում եմ ասել, որ այն աշխատանքները, որ իրականացվել են եւ իրականացվելու են Երևանի քաղաքապետարանի կողմից, դրանք ոչ թե բավարար չեն նշված անձրևների ժամանակ իրավիճակը մեղմելու, այլ ուզում եմ հստակ այդ մասով արձանագրել, էլի, այն ինտենսիվությամբ, որ անձրևները գալիս են Երևան քաղաքում, այսինքն մեկ ամսվա ծավալը կարելի ասել 15-20 րոպեում է գալիս եւ ինչ իդեալական համակարգ է լինի, միևնույնն է, այդ հոսքը չի կարողանալու իր մեջ ընդունել, դրա համար է այդ խնդիրները մեզ մոտ, ես ոչ թե ասում եմ արդարացնելու համար, որ իրավիճակը նշված ջրամատակարարման ոլորտում որոշակի խնդիրներ ունի, այլ անգամ իդեալական պարագայում չեմ բացառվում, որ նման խնդիրներ կլինեն, բայց ամեն դեպքում ուզում եի շեշտել, որ Երևանի քաղաքապետարանը չունենալով նման պարտավորություն, սակայն հասկանալով, որ գլխավորապես բոլոր խնդիրները ոչ միայն ուղղվում են Երևանի քաղաքապետարանին, այլ նաև քաղաքացիների խնդիրը մեզ համար առաջնային տեղում է գտնվում, մեր կողմից փորձ է արվում եւ իրականացվում են աշխատանքներ իրավիճակը մեղմելու համար։ Կոմունալ տնտեսությունից կուզեի եւս երկու կարևոր թիվ նշեի եւ մի լուր էլ ձեզ հայտնեի, եւ կարծում եմ այսքանով կարող ենք արդեն սահմանափակվել։ Ուզում եմ ասել, որ մինչեւ տարեվերջ 400 նոր վերելակ կտեղադրվի Երևանի քաղաքապետարանի կողմից, եւ փաստացի մենք 2019-2025 թվականների համար արդեն կունենանք տեղադրված 2456 վերելակ, մեզ փաստացի կմնա փոխարինելու եւս 1782-ը, որպեսզի կարողանանք վստահ ասել, որ Երևան քաղաքում այլևս հին վերելակ չկա։ Ոլորտի հետ կապված, կոմունալ ոլորտի հետ կապված ասեմ, որ այս տարի արդեն հասցրել ենք ձեռք բերել 12 նոր փոշեկուլ մեքենաներ, որոնք Երևան քաղաքում իրենց աշխատանքները արդեն մեկնարկել են։ Նաև աղբանրության մասով այս տարի նախատեսել ենք ձեռք բերել, այսինքն պայմանագիրը արդեն կնքված է, եթե չեմ սխալվում, աշնանը արդեն մատակարարումները կլինեն, ձեռք ենք բերել 15 Հովո տեսակի նոր աղբատար մեքենաներ, որպեսզի քաղաքի աղբանրությունը պատշաճ կարողանանք իրականացնենք։ Կարևոր մի ծրագիր կա, որը որ կարծում եմ շատերն են սպասում, խոսքը վերաբերվում է այդ Արշակունյաց պողոտայի շրջանցիկ ճանապարհի կառուցումը։ Այդ աշխատանքները այս տարի մեկնարկելու են, կարծում եմ երևի աշնանը ամենայն հավանականությամբ աշխատանքները կմեկնարկեն, ինքը նաև ունենալու է շուրջ 260 մետրանոց կամուրջ, ինչը հնարավորություն է տալու անմիջական կապ երեք վարչական շրջանների միջև։